Մոսկվան և Վաշինգտոնը աշխատում են հուլիսի 7-ից 9 Համբուրգում կայանալիք մեծ 20-ակի գագաթնաժողովի շրջանակներում Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահների առաջին հանդիպումը կազմակերպելու շուրջ։ Երկու օր առաջ Սպիտակ տունը հաստատել է, որ Համբուրգում Թրամփը հանդիպելու է Պուտինին, սակայն այսօր դեռ հայտնի չեն հանդիպման ոչ ձևաչափը, ոչ էլ օրակարգը։ Հիշեցնեմ, Թրամփի ընտրվելուց հետո արդեն կես տարուց ավելի է անցել, իսկ երկու միջուկային տերությունների ղեկավարները դեռ չեն հանդիպել։ Նրանք միայն 3 անգամ հեռախոսով են շփվել և սա նրանց առաջին հանդիպումն է։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի փոխանցմամբ նորմալ չէ, երբ նախագահները միայն հեռախոսով են շփվում։ Между собой общались только по телефону и ни разу. Կարևոր է, որ մեր հարաբերություններում այս ոչ նորմալ ժամանակահատվածը հաղթահարվի, երբ երկու գերդերությունների ղեկավարները չեն հանդիպում եւ միայն հեռախոսով են խոսում, ասել է Լավրովը, հավելելով, որ երկու նախագահների անձնական շփումը չափազանց կարևոր է, հատկապես որ Լավրովի փոխանցմամբ երկու նախագահներն էլ այդ աննորմալ իրավիճակը հաղթահարելու եւ կոնկրետ հարցերի շուրջ պայմանավորվելու ցանկություն ունեն։ Իսկ թե ինչ հարցեր են բանակցությունների օրակարգում լինելու պաշտոնական տեղեկություն դեռ չկա, սակայն CNN հեռուստաընկերությունը հղում անելով Թրամփի վարչակազմի անանուն աղբյուրին հայտնել է, որ Թրամփը մտադիր է քննարկել Սիրիայի գործող նախագահ Բաշար Ասադին Մոսկվայի կողմից ցուցաբերող աջակցության հարցը և Ուկրաինայի թեման այդ երկրի արևելքում ծավալված հակամարտության մեջ Մոսկվայի ներգրավվածության համատեքստում։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններին Ռուսաստանի հավանական միջամտության հարցին, ըստ CNN-ի Թրամփը մտադիր չէ բարձրաձայնել այն Պուտինի հետ հանդիպման։ Ամերիկյան լրատվամիջոցները նաև հայտնում են, որ Սպիտակ տանը դեռ չեն որոշել Թրամփ-Պուտին առաջին հանդիպման ձևաչափը։ Թրամփը ցանկանում է դիվանագիտական լիարժեք ընթացակարգով անցկացնել հանդիպումը, մինչդեռ նրա աշխատակազմն ավելի հարմար է համարում կարճատև հանդիպումը։ Հանդիպման ձևաչափից էլ ավելի կարևոր է նաև բանակցությունների օրակարգը։ Հունիսի 29-ին Guardian-ի դեպ գրել է, որ Թրամփը հանձնարարել է պատրաստել Ռուսաստանին առաջարկվելիք զիջումների ցանկը։ Ռուսաստանցի փորձագետ Գլեբ Պավլոսկին սակայն համարում է, որ հրաշքներ այդ հանդիպումից պետք չէ ակնկալել, թեև не надо ждать таких чудес, а вообще это два человека с приколом, они, наверное, что-то придумают. Просто Трамп заводится от вида Путина, а Путин от вида Трампа. И они сами не знают, что могут натворить. Նրանք երկուսն էլ հումորով մարդիկ են։ Մի բան կմտածեն, պարզապես Թրամփը գրգռվում է Պուտինին տեսնելիս, իսկ Պուտինն էլ Թրամփին։ Իրանք էլ չգիտեն, թե ինչ կարող են հնարել։ Էխո Մոսկվայի ռադիոկայանի եթերում ասել է փորձագետը, հավելելով, որ դժվար թե որևէ առաջխաղացում լինի, հատկապես Ռուսաստանի դեմ պատժամիջոցների հարցում։ А санкции для Трампа – это как-то мелко.